Հայաստանի Հանրապետության վարչապետ ընտրվելուց շատ չանցած, եթե հնարավոր նույնիսկ մի քանի օր անց, ես հայտարարեցի, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս չկա համակարգային կոռուպցիա, եւ ես ուզում եմ այսօր վերահաստատել դա, եւ ուզում եմ պարզաբանել, թե ինչ նկատի ունեմ համակարգային կոռուպցիա ասելով։ Իմ պատկերացման համակարգային կոռուպցիան այն է, երբ որ կոռուպցիոն օղակներում գոյություն ունեցող յուրաքանչյուր հասույթ, գումար որոշակի չափաբաժիններով հոսում է դեպի վերև եւ հասնում է մինչեւ ամենավերևները, եւ ես կարող եմ վերահաստատել, ուրախ եմ եւ հպարտ արձանագրելու համար, որ այո, Հայաստանում համակարգային կոռուպցիա չկա, բայց սա չի նշանակում, թե Հայաստանի Հանրապետությունում չկան կոռուպցիոն երևույթներ։ Բայց շատ կարևոր է արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում կա քաղաքական կամք արմատախիլ անելու կոռուպցիան, ոչ թե ուղղակի պայքարելու, այլ արմատախիլ անելու, եւ ես ձեր թույլտվությամբ ուզում եմ մի քանի մտքերով, մտահոգություններով եւ փաստերով կիսվել։ Վերջերս քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստում մենք մի քանի անգամ անդրադարձ ենք ունեցել կոռուպցիոն թեմաներին եւ արձանագրել ենք, որ նույնիսկ մեր ամենամերձավոր թիմի անդամները եւ նույնիսկ մեր ամենամերձավոր քաղաքական ընկերները չեն ունենալու որևէ ներում եւ բեկում կոռուպցիայի մեջ ներքաշվելու եւ ներգրավելու պարագայում։ Սա առաջին կարևոր արձանագրումն է։ Բայց երկրորդ արձանագրումը, որ մենք արել ենք եւ անում ենք, հետեւյալն է, որ ինչպես ինքսել մի քանի անգամ հայտարարել եմ, կոռուպցիան այսպիսի սարսափելի դեմքով, պոզով, պոչով կենթանի չէ, երբեմն այն ունի բավականին գրավիչ, հաճելի եւ նույնիսկ գայթակղող տեսք եւ արտաքին, եւ այս առումով խնդիրը ավելի է բարթանում, եւ մենք արձանագրել ենք քաղաքական ամենաբարձր մակարդակում, որ ուղղակի կոռուպցիայի մեզ հայտնի եւ ակնհայտ ձևերի նկատմամբ այսպես ասած արգելքներ սահմանելը չի նշանակում երաշխավորված լինել կոռուպցիայի մեջ ներքաշվելուց։ Քանի որ հարմար առիթ է, գիտեք, վերջերս նախորդ շրջանում շատ քննարկվեց մասնավորապես իմ այն որոշումը, որով ես նախարարների եւ փոխնախարարների բարձրաստիճան պաշտոնյաների պարգեվատրման ֆոնդերով սահմանել էի բավականին բարձր եւ սահմանել եմ բավականին բարձր վճարում պայմանականորեն աշխատավարձ պարգևատրում, որը հայաստանյան չափանիշներով բավական բարձր է, եւ մեկնաբանությունը իրականում եղավ այն, որ սա նաեւ պայքար է կոռուպցիայի դեմ կամ կոռուպցիայի կանխարգելման նպատակ ունի, իրականում բովանդակային առումով թերևս դա սխալ չէ, բայց ուզում եմ ավելի հստակեցնել, ներողություն խնդրելով մեր կառավարության բոլոր անդամներից եւ բոլոր այն պաշտոնյաներից, ում այս որոշումը վերաբերվել է։ Պարզապես ես այս ձևակերպումը ուզում եմ անեմ, որպեսզի դրդապատճառները մեր հանրությանը եւ ներկաներին ավելի պարզ լինեն։ Այդ աշխատավարձ վճարումների բարձացումը ոչ թե արվել է կոռուպցիան կանխարգելելու իմաստով, որովհետեւ կոռուպցիոները 1.5 միլիոն դրամով, ինչպես նաև մեր փորձը ցույց է տալիս, չի բավարարվելու։ Դա արվել է բոլորովին ուրիշ իմաստով։ Երբ որ այդ մարդկանց, հնարավոր այդպիսի մարդկանց կոռուպցիոն գործերի մեջ ներքաշված լինելու համար մենք ձերբակալենք, կալանավորենք եւ դատապարտենք, այդ ժամանակ խղճի խայթ չունենանք ընդհանրապես։ Չասենք, որ մենք այս մարդուն այնքան քիչ ենք վճարել, որ նրան ուրիշ տարբերակ չենք թողել, քան գնալ տարբեր կոռուպցիոն գործարքներ փնտրել։ Իհարկե սա չի կարող արդարացում լինել, բայց կարծում եմ կոռուպցիայի դեմ պայքարի առումով շատ կարևոր բաղադրիչ է բարոյահոգեբանական առումով, եւ ես կրկին
այդ որոշումը ուզում եմ ասել, որ արդարացված եմ համարում հենց այս տրամաբանությամբ, որ մենք խղճի խաչ չունենանք, մեղավորության զգացում չունենանք բոլոր այն պաշտոնյաների նկատմամբ, ում նկատմամբ, ովքեր կներքաշվեն կոռուպցիոն գործերի մեջ եւ առաջ կգա դրա համար օրենքով սահմանված պատասխանատվության ենթարկելը։